Օգոստոսի 16-ին ժամը 6:30-ից Արևիկ ազգային պարկում վերսկսվել են հրդեհաշիջման աշխատանքները։ Անվտանգության նկատառումներից ելնելով վերածվում են հրդեհի հավանական օջախները։ Քանի որ գիհի ծառին հանդիսանում է փակ հրդեհի օջախ, կարող է շարունակվել ներքին այրումը եւ մի քանի օր հետո նորից բացահայտել։ Նայում ենք, եթե չկա ծուխ, ծխացող օջախներ, բայց կարող են 4 ժամ հետո քամու ակտիվության դեպքում օջախը առաջանա նորից։ Կատարում է հերթապահություն Մեղրի հրշեջ փրկարարների կողմից, Կապանի հրշեջ փրկարարների խումբը, փրկարար ուժերի վարչության պետը, թիկունքի պետը, բոլորը համակարգում են աշխատանքները տեղում։ Շատերին շատ մեծ աջակցություն են ցուցաբերում Հայանտառ մասնաճյուղը, Զանգեզուր կենսոլորտը, որոնք մեր հավասար միասին աշխատում են բոլոր տարածքներում, նույնիսկ եթե ինձ սպասարկման տարածքն չի, իրենք մեր հավասար աշխատում են։ Առհասարակ այս տարի ի տարբերություն նախորդ տարվա նույն ժամանակահատվածի հրդեհների թիվը մարզում ավելացել է։ Թվերը մարզային փրկարարական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոնի պետն է ներկայացնում։ 2018 թվականի առաջին կիսամյակի ընթացքում գրանցվել է 87 հրդեհ, 2018-ի հուլիս ամսին 87 հրդեհ, օգոստոս ամսին 91 հրդեհ, 2019 թվականի առաջին կիսամյակում 172 հրդեհ, հուլիս ամսին 104 հրդեհ, 265 հրդեհ, ներկապային 340, 75 հրդեհով ավելացել է հրդեհների թիվը, որը պայմանված է հիմնական մարդկային գործոնով և անտարբերությամբ։ Կատարում են այրումներ, հրդեհներ առաջանում են հիմնական իրենց անփության պատճառով։ Պետք է լինեն ավելի հետևողական, նույնիսկ նման եղանակին խորհուրդ չի տրվում, քամու առկայության դեպքում կատարել վերահսկող կրակ։ Մարդկային գործոնից զատ բնակլիմայական պայմաններն են նպաստում հրդեհների ավելացմանը։ Խոստու բնապահպանական հասարակական կազմակերպության նախագահ Վլադիկ Մարտիրոսյանը շատ պարզ օրինակով գործնականում ցուցադրում է երկարատև երաշտի հետևանքը։ Դեպի ափին է եւ այստեղ բավականին խոնավություն կա, բայց տեսեք, ուրեն ու տերևը նույնպես չրթալով կոտրվում է եւ շատ հանգիստ չրթալով կոտրում, միշտ խոնավություն չկա, ինչքան ուզում ես չզմի, մի փոքր խոնավություն դուրս չի տալիս, չորա, եւ հրդեհի դեպքում ամբողջ սաղարթը մոմի պես վառվում է։ Կրակի հետ հարկավոր աշխատություններ, հատկապես այսպիսի երկարատև երաշտի պայմաններում։ Ինչպես կանխել հրդեհները կամ ինչ անել, որ հրդեհի դեպքում շրջակա միջավայրին պատճառվող վնասը նվազագույնի հասցվի։ Անտարագետը վերհիշում է խորհրդային տարիների փորձը։ Հրդեհավտանգ սեզոնի համար անտարտնտեսություններին տրվում էր լրացուցիչ հասիկներ, հակահրդեհային պահակների հասիկներ։ Ինձ թվում է, որ հակահրդեհային պահակների հասիկները պետք է ավելացնել, պարտադիր, որովհետև դրանք պատասխանատու են, ընդհանուր մինչև դատական պատասխանատվության պետք է ենթարկվեն, եթե իրենց պաշտոնական պարտականությունները չկատարեն։ Այդ հասիկները պետք է ավելացնել, մարդկանց տալ ձի կամ այլ տեխնիկա, որպեսզի շուրջօրյա հսկողություն սահմանեն։ Շուրջօրյա հսկողություն պետք է լինի նաև անտարտնտեսությունում, որովհետև առաջին հերթին պատասխանատուն անտարտնտեսությունն է։ Վլադիկ Մարտիրոսյանը նաև անընդունելի է համարում այն հայտարարությունները, երբ պատասխանատուները այս կամ այն հրդեհի ժամանակ նշում են, որ հրդեհաշիջման համար տեղանքը անմատչելի է։ Անմատչելին մեքենաների համար է, մարդու համար անմատչելի տեղ չկա։ Հրդեհված անտառների վերականգնումը բավականին բարդ և երկարաժամկետ գործ է, հատկապես գիհուտները, որովհետև գիհին, այսպես ասեմ, էլի տնկարանային տնտեսություններում շատ դժվար է աճեցնել, ցերմերի ծուլունակությունը շատ ցածր է և դժվար է աճում, իսկ բնական վերաճնել, սենց հազվադեպ է լինում, հարկավոր է շատ զգուշ լինել։ Անտառին չպետք է նայել որպես փայտի պահեստի, անտառը մաքուր օդ է թթվածին, խոսքը եզրափակում է Վլադիկ Մարտիրոսյանը։